երկրաշարժից։ 30 տարիների ընթացքում Գյումրիում բազմաբնակարան լիքը շենքեր կառուցվեցին եւ հազարավոր մարդիկ բնակարաններ ստացան։ Բնակարաններ չեն ստացել գյումրեցիները այս վերջի 6-7 տարիների ընթացքում։ Ինչով է պայմանավորված դա, թող պատասխանի իշխանության ներկայացուցիչը։ Այդ 1-2 սոցիալական շենքերի մասին չէ խոսքը։ Համատարած բնակարանաշինություն պիտի լիներ Գյումրիում։ Արտաքին պարտքը ավելացել է 6 միլիարդ եւ ավելի։ Բայց Գյումրին այդպես է չազատվեց տնակային ավաններից։ Ես քաղաքապետ ընտրվելու պարագայում մեր քաղաքը դաշինքը պահանջելու է, պահանջատեր է լինելու, գյումրեցիները կանգնելու են որպես քաղաքապետ, քաղաքապետի իմ թիկունքին եւ բոլորս միասին այս մեկ տարվա ընթացքում պահանջելու ենք գործող իշխանություններից, իսկ 26 թվականից հետո եկող իշխանությունների հետ կառուցելու ենք Գյումրի քաղաքը։ Շնորհակալություն։